վերջի առնվազն 2 տարին ամփոփելիս ունենք հստակ գնահատական, թե ՊԵԿ-ը որպես վարչարարություն իրականացնող մարմին իր գործիքները կիրառելով որքան ստվեր է կարողանում կրճատել, այսինքն կոնկրետ թվային ցուցանիշով որքան գումար է հավաքագրվում։ Հիմա այս տարի մենք դիտարկել ենք առաջի 6 ամիսը դեռ պատրաստ չի, բայց առաջին 5 ամիսը եւ արձանագրել ենք, որ մեր վերլուծական գործիքներով, կամերալ գործիքներով, որոնք նվազ միջամտություն են ենթադրում հարգվճարողի կյանքում, ծանոթություններ են, որոնց ի պատասխան ստանում ենք ճշտումներ, բացատրություններ եւ այլն։ Այդ գործիքակազմով թիրախային ստուգումներով ռիսկերի վրա հիմնված, ինչպես նաեւ օպերատիվ հետախուզական գործունեության արդյունքներում արդեն 64 միլիարդի գումար է վերականգնվել պետական բյուջե, ընդ որում այդ ցուցանիշը շուրջ 20 միլիարդով ավելին է, քան նախորդ տարվա առաջին 5 ամիսը։ Եվ եթե նույնությամբ համեմատենք 23-ը 22-ի նկատմամբ, կրկին աճ կարձանագրենք։ Դա նշանակում է, որ այն արձանագրումները, որ վերջի տարիներին եղել է, որ Հայաստանում ստվերը կրճատվում է, այդ դինամիկան շարունակվում է։ Դա նաև նշանակում է, որ մեր կարողությունները, մեր գործիքակազմի բարելավումները եւ IT ենթակառուցվածքի վրա մեր ներդրումները արդարացնում են իրենց, այսինքն ավելի հաճախ ենք կարողանում տեսնել ռիսկային երևույթները, դրանց արձագանքել եւ վերականգնել։